Պատրաստում ենք շոկոլադե տորտ։ Ձուն հարում ենք, ավելացնում ենք շաքարավազ, վանիլին և լավ հարում, հետո ավելացնում կակաոն, փխրեցուցիչը և ալյուրը, խառնում մինչև դառնում միասեռ զանգված։ Ուղարկում ենք ջեռոց 170 աստիճանի տակ 30-ից 35 րոպե թխվելու։ Կրեմի համար եռացած սերուցքը ավելացնում ենք շոկոլադին և խառնում այնքան, մինչև հաչի։ Տեղափոխում ենք սառնարան 4-ից 5 ժամ, ցանկալի ամբողջ գիշեր, հետո հարում։ Բիսկվիտը բաժանում ենք երկու մասի, քսում ենք կրեմը, ես ավելացրել եմ նաև բանան։ Դնում ենք երկրորդ շերտը և նույնպես կրեմ քսում։ Պատրաստում ենք ջնարակ։ Խառնում ենք կակաոն, շաքարավազը ջրի հետ, դնում մարմանդ կրակին և խառնում, մինչև մի քիչ պնդանա։ Անջատելուց հետո ավելացնում ենք կարագ, մի փոքր թթվասեր և ձևավորում։